Վլադիմիր Ավաքյան բժշկական կենտրոնում արդեն գործում է ժամանակակից համակարգչային տոմոգրաֆը, որն ապահովում է ախտորոշման բարձր ճշգրտություն, հետազոտման գերարագություն, ճառագայթման նվազագույն չափաբաժիններով։ Հետազոտման պատասխանը տրվում է նույն օրը, հետազոտությունը կատարվում է առանց հերթի։ Վլադիմիր Ավաքյան բժշկական կենտրոն։ Սիրելի հեռուստադիտողներ, եթե դուք այս պահին տեսնում եք մեզ, ուրեմն ճիշտ ժամանակին միացել եք 21 TV օրը բարի առավոտյան Պոզիտիվ հաղորդաշարին։ Գեղեցկուհի գործընկերուհին շտապում եմ ողջունել ձեզ, Լիա ջան, ինչպես ես, բարի լույս։ Բարի լույս, սիրելի գործընկեր, բարի լույս մեր սիրելի եւ հավատարիմ հեռուստադիտողներին։ Այո, մենք եթերում ենք, եթերում օրը բարի առավոտյան ծրագիրն է, բոլորիդ ողջունում եմ, ողջունում եմ հաճելի առավոտ, հաճելի օր եւ շատ ճիշտ ընտրություն է, որ ձեր օրը վստահում եք օր Վասկիզը վստահում է քենց մեզ։ Այո, այսօր փետրվարի 8-ն է, օրը 3-7-ի, աշխատանքային հրաշալի օր է։ Այն մարդիկ, ովքեր տան մնացելու հետևում են մեզ, ողջունում ենք, այն մարդիկ, որ աշխատանքի վայրից են հետևում մեզ, ավելի։ Էլ ավելի ենք ողջունում։ Այո, եւ այն մարդիկ, ովքեր դիտում են այս պահին մեզ YouTube-յան, մեր 21 TV-ի պաշտոնական ալիքով, ձեզ նույնպես ողջունում ենք, դուք հենց հիմա կարող եք ձեր կոմենտը թողնել։ Մեկնաբանությունների բաժին, ժամանակն է լավ ժողովրդական խորհուրդների, հա։ Ես հասկանում եմ, թե դու ուր ես տանում, շուտով եթերում կլինի բժշկական գիտությունների դոկտոր, բժիշկ Աշոտ Աշոտյանը, ով կկիսվի մեզ այդ ժողովրդական մեթոդներով, օգտակար բնական միջոցներով, խորհուրդներով, այնպես որ Աշոտ Աշոտյան, եթերը ձերն է։ Բարև ձեզ, արգելի բարեկամներ, այսօր ես ցանկանում եմ խոսել կաթի, բայց հատկապես այդի կաթի մասին։ Մարդկությունը դարեր շարունակ անհիշելի ժամանակներից օգտվել է ընտանի կենդանիների կաթից։ Դրանք են ընտանի կենդանիները այծը, ոչխարը, կովը, ձին, ուղտերը, դրանք պահելով այդ կենդանիները նրանք օգտվել են եւ ոչ միայն որպես սնունդ, այլ որպես տարբեր հիվանդություններ բուժելու համար։ Այծիկաթը այսօր մեծ նշանակություն ունի որպես բուժիչ միջոց։ Հին բժիշկները շատ են օգտվել այծիկաթի տարբեր հիվանդություններ բուժելու, հատկապես մանկական պրակտիկայում թույլ վատառողջ երեխաներին միշտ տվել են խմելու այծիկաթ։ Այծիկաթի բաղադրությունը շատ ավելի ծավալուն է, ավելի մեծ է վիտամիններով հարուստ, քան ստ կովի կաթինը։ Ինչու՞ համար, որովհետև այծի ճաշացանկը շատ ավելի մեծ է։ Նա ուտում է բազմաթիվ բույսեր, հետևաբար այդ բույսերը տարբեր բույսեր ուտելով նա նրանցից նաև վերցնում է այդ բույսերի մեջ եղած վիտամինի էլեմենտները, վիտամիններով, որ անցնում է կաթի մեջ եւ կաթը հարստանում է վիտամիններով։ Հատկապես նատրիումը այծի կաթի շիճուկը հանդիսանում է նատրիումի անսպառ աղբյուրը։ Նատրիումը շատ կարեւոր նշանակություն ունի այդ քիմիական դարը օրգանիզմի համար։ Նատրիումի պակասի դեպքում հիվանդները նիհարում են, որովհետեւ սնունդը լիարժեք չի ներծծվում։ Նատրիումը հանդիսանում է նաև փոխադրամիջոց, այսինքն տրանսպորտի միջոց, սնունդը դեպի բջիջներին հասցնելու համար։ Այն ամրացնում է մկանները, աղեստամոքսային համակարգի տարբեր գործընթացներին է մասնակցում, ինչպես նաև նյարդային համակարգի տարբեր գործընթացներին մասնակցող տարը և նատրիումի պակասի դեպքում առաջանում են օրգանիզմում ծանր տեղաշարժեր։ Մեծ քանակությամբ սիլիցիում է պարունակում։ Սիլիցիումը դա օրգանիզմի հիմնական շնանյութերից մեկն է, ոչ միայն օրգանիզմի, նաև ամբողջ աշխարհի։ Սիլիցիումի պակասի դեպքում ինսուլինը լավ չի յուրացում, լավ չի արտադրվում, շաքարախտով հիվանդները օգտվելով այծիկաթից նրանք շատ դրական արդյունք ստանան, որտեղ մեծ քանակությամբ սիլիցիում է պարունակում։ Պարունակում է կալցիում, պղինձ, երկաթ դեֆիցիտային սակավարունությամբ տառապող հիվանդների համար այծիկաթը շատ կարևոր նշանակություն ունի։ Այծիկաթը
օրգանիզմը վերականգնում է, վերականգնում է աշխատունակությունը, մարդու կենսունակությունը։ Այցիկաթը օրգանիզմի հեռացնում է ավելորդ խոլեստերինը, նրա այցիկաթի մեջ խոլեստերինը ունի այնպիսի հաշվեկշիռ, ճշտորոշ դրված, որ ոչ մի ուրիշ ցնդամթերք չունի, և այցիկաթը օգտագործելու դեպքում ազատվում եք բոլոր տիպի խոլեստերինային ռիսկերից։ Այն ունի նաև արյունական հատկություն, հատկապես շնչառական համակարգի հիվանդությունների ժամանակ կարևոր է այցիկաթը։ Նա օգնում է տուբերկուլոզի բուժմանը, հատկապես տուբերկուլոզային այդ արյունախխումների կամ լնդային արյունահոսությունների ժամանակ այցիկաթը ունի արյունական հատկություն։ Օգնում է սիրտանոթային համակարգի հիվանդներին, լավացնում է, համրապնդում է սրտի աշխատանքը, վահանագեղձի աշխատանքը կարևոր նշանակություն ունի։ Այցիկատ օգտագործողները գրեթե, այդպես ասած, թիրոտոքսիկոզով, զոբով չեն հիվանդանում։ Մանկական պրակտիկայում այցիկատը տալիս են թույլ վատ աճող երեխաներին օրգանիզմը համրապնդելու և նյութափոխանակությունը վերականգնելու համար։ Խորհուրդ եմ տալիս օգտագործել ոչ արտադրական, այսպես ասած, այցիկաթը, այլ այն այցիկաթը, որը պահում է գյուղացին, կթում են, և այցիկաթը կարելի է կթելուց անմիջապես հետո խմել, որտեվ այծերը տուբերկուլյոզով և այլ հիվանդություններով չեն հիվանդանում։ Դու կարող եք անմիջապես թարմ վիճակում խմել այցիկաթը։ Այցիկաթ օգտագործելուց դուք ազատվում եք նաև չարորակ ուռուցքներից, որովհետև այն կասեցնում է չարորակ ուռուցքների աճը, բջիջների գործնեությունը կասեցնում է, օգնում է նաև մաշկային որոշ հիվանդությունների ժամանակ, ինչպիսին է էկզեման։ Էկզեման բավականին լուրջ և ոչ հաճելի հիվանդությունը, նա մաշկը մաքրում է, իսկ որպես հակաալերգեն այցիկաթը անփոխարինելի է։ Օրը մեկ բաժակ այցիկաթ օգտագործելուց դուք ազատվում եք ալերգիայից։ Դե, ուրեմն, սիրելի բարեկամներ, եթե հնարավորություն ունեք, օգտվեք այցիկաթից, ձեզ առողջություն եմ ցանկանում, մի շնոր հանդիպում։ Շնորհակալություն բժիշկ Աշոտյանին օգտակար խորհուրդների համար։ Միանշանակ, կարծում եմ այդ օգտակար խորհուրդների մեջ հնչում է միշտ այն խորհուրդը, թե ինչպես մաքուր պահենք մեր օրգանիզմը, ինչպես առողջ լինենք և երկարատև լինի մեր երիտասարդությունը։ Երիտասարդ լինելու ֆակտորը։ Շատ հետաքրքիր է։ Վստահ եմ, մեր հեռուստադիտողների շատերը գրի են առնում, որովհետև շատ թանկ ինֆորմացիայով է կիսվում բժշկական գիտությունների դոկտոր Աշոտ Աշոտյանը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն։ Եվ շնորհակալություն մեր հաղորդման գլխավոր հովանավոր Արլե Ամկետլովին, որը իր տեսակի մեջ եզակի գյուղատնտեսական հոլդինգի Հայաստանում, որը ունի ժամանակակից եվրոպական տեխնոլոգիաներով հարուստ ինտենսիվ մրգային այգիներ, որտեղից կարող եք ձեռք բերել Այո, կարող եք ձեռք բերել բնական հյութերի տեսականի, խնձորի տեսականի, մեղրերի տեսականի, շատ ավելին կա այնտեղ։ Դուք ուղղակի համացանցում գրում եք arliam.love։ Եվ շնորհակալություն մեր հաղորդման գործընկերոջը Վլադիմիր Ավաքյանի անվան բժշկական կենտրոնին։ Հիշեցնեմ, որ կենտրոնում արդեն գործում է ժամանակակից համակարգչային տոմոգրաֆը, որը ապահովում է ախտորոշման բարձր ճշգրտություն, հետազոտման գերարագություն, ճառագայթման նվազագույն չափաբաժիններով։ Հետազոտման պատասխանը տրվում է նույն օրը և այդ ամենը իրականացվում է առանց հերթի։ Քո սիրած բառակապակցությունն է։ Լայք ձեզ, որ առանց հերթի է այս ամենը իրականացվում, այդ ամենը իրականացվում է Մոսկովյան 15 հասցեում, հեռախոս ամառը ֆիքսեք ձեզ մոտ 010-52-96-41։ Շնորհակալություն նաև մեր գործընկերոջը, շնորհակալություն մեր հեռուստադիտողին, համբերատար մեզ հետևելու համար։ Մի բարի բան ասենք, ժպիտն է պակասում։ Ժամանակին սերն էր պակասում, հիմա սերը եկել է, լցվել է քաղաք, սերը տեղն է, հիմա ժպիտն է պակասում, մի փոքր ժպիտ և այս ցուրտը մենք կհաղթահարենք։ Այսօրվա մեր հյուրերն են գիթառահար Այվազյան Տիգրանը և երգչուհի ջութակահար Անի Պիվազյանը։ Բարի լույս, բարով եք եկել մեր տաղավար։
Ձեր երաժշտական գործիքները ինչու չեք բերել ձեզ հետ, առավել ևս, որ դաշնակահար չեք։ Սա առաջի դեպքն է, որ չեն ասել, միշտ ասում են նախապես։ Ասում են, բերեք ձեզ հետ, դա նույն բանն է, որ վարորդը առանց վարորդական վկայականի դուրս գա, կամ առանց մեկի ասելով, որ ոստիկանությունը չի խնդրել, չի պահանջել վարորդական իրավունք։ Այո, պետք է բերեք գործիքները մենք։ Գործիքները QR կոդ որտեղ չունեն։ Լավ։ Իսկ դուք ունեք։ Այո։ Լավ, մենք մոռացանք ուղակի ստուգենք։ Մեր մտքի մոտ անվտանգությունը ստուգում է, այո։ Շատ հետաքրքիր ու կարևոր ինֆորմացիա ունեք դուք երկուսով եք մեր տաղավարում, այսինքն ունեք համագործակցություն։ Համագործակցությունը ումն է եղել, առաջարկումն է եղել եւ խնդրում եմ մի փոքր պատմեք ձեր մասին։ Ունեք համատեղ համագործակցություն, երկ, որը կոչվում է Սարերի հովին մեռնեմ եւ ներկայացնում եք նոր ժամանակակից, հա, նոր մոտեցմամբ։ Ասեմ, որ աշխատել են նաեւ Ստեփան Տերեգևոնդյանը այս նոր մշակման գործում, հարվածային գործիքները նա է ձայնագրել, ցավոք այսօր մերս հետ չէ։ Մենք Los Reyes խումբը ձևավորել ենք մոտ արդեն 6-7 տարի առաջ, չէ՞։ Հիմնականում հանդես էին գալիս ֆլամենկո ոճով, չէինք ուզում երկար տարիներ շեղվել բում ֆլամենկոից, բայց տարիներ անց որոշեցինք ավելի կարևորելով հայկական երաժշտությունը, նաև հայկական երաժշտություն մատուցել մեր հանդիսատեսին, քանի որ պահանջարկը եւս կար։ Անի ջան, ֆլամենկո ոճով եք հանդես եկել։ Այ համարենք ես այն հերոստատիտողներից մեկն եմ, ով ֆլամենկո ոճը չգիտի։ Կարո՞ղ եք ինչ-որ ստեղծագործությունով հայտնի ինչ-որ ստեղծագործություն ասել, որը պատկանում է ֆլամենկո ոճին։ Ես իհարկե կարող եմ, բայց ավելի լավ ֆլամենկոյի մասին Տիգրանը խոսի, որովհետև շատ գեղեցիկ միշտ պատմություններ ա պատմում։ Եթե գործիքային երաժշտության մասին խոսենք, ամբողջ աշխարհին հայտնի դարավ Պակո դե Լուսիայի Entredos Aguas-ը, չնայած որ Իսպանիայում այդ ժամանակ այդ զայնագրությունից հետո ասում էին, այս այդքան է ֆլամենկո չի, որտեղ օգտագործվեց առաջի անգամ բրազիլական հարվածային գործիքների հետ, բաս գիտար ընդգրկեցին ու Իսպանիայում որոշչապով բունտ հասունացավ, որտեղ ֆլամենկոն շատ ինտիմ միջավայրում անցնող ինքն ներկայացում է ավելի շատ, որտեղ երգը ու պարը կա, փակ փոքր տարածքներում էին անցկացնում, իսկ Պակոյի շնորհիվ ամբողջ աշխարհը հիմա ամբողջ աշխարհում տարածվել է ֆլամենկոն, բոլորը սկսեցին հետաքրքրվել, ուսումնասիրել որտեղից է գալիս, ու ասեմ ամենահետաքրքիրը, որ մեջը մեծ հայկական էլեմենտներ ա նաև պարունակում։ Որոնք են։ Լադը, որը օգտագործվում է, այսինքն պատմությունը սենց է, գնչուները ճանապարհին, որ դուրս են եկել, մինչև Անդալուզիա հասնելը, նույնիսկ երգ ունեն, շատ հայտնի է Իսպանիայում, այդ երգի մեջ երգում են, գնչուներն են երգում Հայաստանը, որ իբրև իրենց կորցրած ԵԴ-ը, իրանց կորցրած սարերը, ու այնքան հետաքրքիր է այդ ինֆորմացիան առաջի անգամ, որ ես լսեցի, մտածեցի, դե ոնց որ Մայքլ Ջեքսոնն էլ էր հայ, բոլորը հայ են, մտածեցի հերթական չափազանցվածություն է, հետո գտա այդ երգը, հետո որ ապրեցի Սևիլիայում իրանց մեջ, ու այդ հարցը բարձրացրեցի, մի տեսակ խանդ նկատեցի, այսինքն այն ինչ որ իրանք համարում են շատ իրանցը, չեն ուզում, այսինքն ինչ որ մեկը եկել է Հայաստանից, ասում է մենք ենք հիմնադիրը։ Այդ պարզվում է, այդ որ սարերի մասին երգում եք, մեր սարերն է։ Մեր սարերի մասին է։ Հա, ու եթե վերադառնանք Սուրեն ջան, ձեր հարցին, ինչպես կարելի է իմանալ, նույն Կարմեն օրինակ, Կարմեն օպերան, որ կա, Բիզեն 7 տարի ապրել է Սևիլիայում, նոր ստեղծել է այդ հանճարեղ օպերան, ու ամբողջությամբ հիմքը կարելի ասել ֆլամենկոն է, այսինքն այդ էլեմենտները, որ լսում ենք մեջը երաժշտության մեջ, այդ վառ, այդ կրակոտ, որ մեջը թախից կա, չգիտեմ, սեր կա շատ, ամեն ինչ կա, այդ ֆլամենկոյի անբաժան մասնիկն է հաղորդում այդ երաժշտությանը։ Որ գործը ձեր մատուցմամբ հիմա կարող ենք լսել, տեսնել ֆլամենկո ոճի մեջ, որ գործը։ Ֆլամենկո ոճի մեջ վերջերս ներկայացում, հենց Կարմեն ներկայացումներ։ Ճիշտ է, լավ թեմա, հենց Կարմենի մասին շարունակելով թեման, շատ հետաքրքիր նախաձեռնություն էին արել թատրոն տանիքում կազմակերպությունը, այդպես անվանեն կազմակերպություն, Կարմեն ներկայացումն էին բեմադրել, բայց ձեռնահարկում։
ոչ ստանդարտ, այսինքն թատերական տարածքեր, եւ մենք էլ մեր մասնաբաժինը ունեցանք այդ գեղեցիկ ներկայացման սկզբում, ներկայացրեցինք Կարմեն օպերայից հատվածներ, նաեւ բուն ֆլամենկո հենց հատվածներ ներկայացրեցինք, որի տեսագրությունը եւ մեր հերոստատիտողները տեղյակ չեն կամ գուցե շատերը գիտեն, շատերը ոչ, որ Անին օպերային երգչուհի է, իսկ Տիգրանը նվագում է ֆլամենկո ոճի մեջ, եւ դուք ունեք համագործակցություն, հա, Կարմենի շրջանակներում, եւ կա տեսանյութ, որը հիմա կարող ենք դիտել։ Այո, մենք գիտենք, որ սա միակ կարևոր թեման չէ, որի շուրջ մենք հավաքվել ենք զրուցելու, դուք ունեք նոր աշխատանք, որը լինելու է այսօր մեր եթերում պրեմիերա։ Նշեցիք, որ աշխատանքը պատրաստ էր հոկտեմբերի վերջ, նոյեմբեր ամսին, բայց կովիդի պատճառով, հա, պրեմիերան հետաձգվեց, եւ ես կարծում եմ ոչինչ հենց այնպես չի լինի, որովհետեւ հետաձգվեց այն պատճառը, որ հենց մեր եթերում, հենց 21 TV-ի եթերից դուք ունենաք պրեմիերա։ Համոզված եմ։ Այո, աշխատանքը կոչվում է Սարերի հովին մեռնեմ, բոլորիս համար շատ հայտնի երգ է, եւ դուք ասացիք, որ նոր մոտիվներով, նոր մշակմամբ եւ նոր ոճով ներկայացնում եք այդ երգը։ Առհասարակ, ինչ երգել, որ մենք վերցնենք եւ ներկայացնենք, արդեն յուրօրինակ ձեռագիր ունի, որովհետեւ ֆլամենկո գիտարի ուղեկցությամբ է կատարվում, եւ նաեւ օպերային ձայնի այդպես արտասովոր ուղեկցությունն էլ արդեն երևում է, որ մեր ձեռագրովա դա արված։ Անի ջան, կխնդրենք քեզ այն Սարերի հովին մեռնեմ այդ հատվածից մի փոքր երգեք ու հրաշալի անցում կատարենք ձեր տեսալովակի պրեմիերային։ Սիրով։ Համեցեք։ Սարերի հովին մեռնեմ, հովին մեռնեմ, հովին մեռնեմ, իմ յարի բույն մեռնեմ, բույն մեռնեմ, բույն մեռնեմ, մի տարի յար չեմ տեսել, տեսնողի ջուխտ աչին մեռնեմ, մի տարի յար չեմ տեսել, տեսնողի ջուխտ աչին մեռնեմ։ Շնորհակալություն, ես թվում այս երգը նվիրում ենք այն մարդկանց, ովքեր մեկ տարի յար չեն տեսել եւ իսկապես նաեւ այդ մարդկանց։ Այո, այս պահին նախանձում են ջուխտ աչքերին, ովքեր որ տեսնում են յարին։ Ես ուզում եմ նվիրեմ այդ մարդկանց, ովքեր ջուխտ աչքերով տեսել են։ Ես էլ նշեմ, որ մեր բարեկամներից, ծանոթներից, ընկերներից շատերը ասում են, ինչու եք ստում, որովհետեւ դուք ամեն օր կարծես տեսնում եք միմյանց։ Մի վարքյան։ Հետաքրքրացնենք մի քիչ։ Հասկացա, այսպես կասիրո թեմա, եւ դա նշանակում է, որ դուք ոչ միայն համագործակցում եք գործընկերներ եք, այլ դուք ընտանիք եք։ Այո, մեր ընտանեկան կովիդի պատճառով հետաձգվեց մեր պրեմիերան։ Ահա, երկուսով կովիդ եք, եւ ձեր պրեմիերան տեղափոխվեց մեր տաղավար, Օրդ բարի տաղավար, եւ կներկայացնեք, թե ովքեր էին աշխատում տեսահոլովակի վրա, երբ նկարահանվեց եւ ինչպես։ Սիրով սկսենք ձայնագրումից, որովհետև գլխավորը հենց երաժշտությունն է, իմ կարծիքով, իմ զուտ անձնական կարծիքով։ Լևոն Հախվերդյանը օգնեց մեզ ձայնագրել և մշակել, հարվածային գործիքները, ինչպես նշեցի սկզբում, Ստեփան Տերղևոնդյանն էր նվագել։ Առանձնատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել Տիգրան Այվազյանին գործիքավորման համար, եւ մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել Անի Պիվազյանին կատարելու օպերային իմպրովիզացիայի համար, որը կար մեր նոր ձայնագրության մեջ։ Մենք նույնպես ձեզ շնորհավորում ենք տեսահոլովակի պրեմիերայի կապակցությամբ ու ներեք։ Նաև շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր ողջ թիմին, Los Reyes խմբին, որը մասնակցել է տեսահոլովակի նկարահանմանը, եւ մեր օպերատորին Անդրանիկ Քեշիշյանին, որը շատ գեղեցիկ տեսահոլովակ կարողացավ ստանալ մեկ կադրի միջոցով։
Այսինքն non-stop է եղել նկարված տեսահոլովակը։ Անի ջան, որ նշեցիք մեր թիմին, այսինքն դուք նաև խմբով եք անդեսկան։ Այո, հա, բենդ ունեք։ Եվս մեկ անգամ խնդրում եմ հիշեցրու, թե ինչպես էր կոչվում բենդի անվանումը, ովքեր են ներգրաված, ինչ գործիքներ կան եւ այո, հիմնականում որտեղ եք ելույթ ունենում, որտեղ կարելի է ձեզ լսել։ Los Reyes է մեր անունը, կարող եք հետևել սիրով, սպասում ենք մեր նոր հետևորդներին Los Reyes Edge-ում, Instagram-ում, Facebook-ում ունենք Los Reyes Armenia Edge։ Խմբի կազմը եղել է միշտ փոփոխական, քանի որ համագործակցում ենք տարբեր երաժիշտների հետ։ Տարբեր շատ տարբեր տեղեր կարող եք մեզ լսել Արամ Խաչատրյան տուն-թանգարանում, վերջերս համերգ ունեցանք սեքստետով մեծ կազմով, որտեղ ընդգրկված էր կոնտրաբաս, երկու հարվածային գործիք, երկու գիտար, ես ջութակ եւ վոկալով էի։ Նաեւ ավելի սեղմ կազմով ենք լինում տարբեր ակումբներում։ Հետևելով ձեր սոցհարթակներին կարող են տեղեկանալ, թե բոլորը որտեղ է գելույթ ունենալու եւ կարող են վայել Մանավանդ այն անձին, ովքեր որ սիրում են իսպանական երաժշտություն, որովհետև ինչ էլ մենք ներկայացնենք, այն անպայման համեմատել լինելու իսպանական ելևէջներով։ Տիգրան, իսկ քո կարծիքով իսպանական երաժշտությունը եւ հայկական երաժշտությունը ունեն ընդհանրություններ, նման են իրար։ Շատ նման են։ Այդ լադը արդեն ամեն ինչի մասին խոսում է, որ շատ բաներ կառուցված է հենց այդ լադում, թե մեր երաժշտության մեջ, թե իսպանական երաժշտության մեջ, ու բացի դա Վանուշ Խանամիրյանը դեռ ես փոքր էի, տարիներ առաջ, հիշում եմ, միշտ եթերների ժամանակ ասում էր, օրինակ իսպանյան ասոցացվում է բացի ցլամարտիս ֆլամենկոյի մեջ, բոլորը տեսել են ծափերը։ Մենք ունենք հայկական լիքը բարեր, որոնք ուղեկցվում են ծափերով ու Վանուշ Խանամիրյանի ռիթմով։ Չէ, ռիթմը մի քիչ ուրիշ է, բայց շատ նման է։ Նաև էմոցիաների առումով էլ կա նմանություն, որտեղ մեր բարի մեջ եւս արտահայտում է ակնհայտ միմիկաներ, էմոցիաներ, հա, դերասանական նաև ինչ որ խաղ, այդ նույնը կա նաև ֆլամենկո բարի մեջ։ Մերինի նման իրանց մոտ էլ երաժշտության մեջ ցավն է, սերն է, տարապանքն է, ճանապարհների զրկանքներն է։ Իսպաներեն խոսում ես դու։ Կամաց-կամաց մոռանում եմ արդեն։ Մոռանում ես, իսկ այն բարերը, որոնք որ հիշում ես, որը որ ջերմ բարեր են, կարող ես մեր հերոստատիտողին ասել իսպաներենով։ Լավ, մի բարեմաղթանք։ Te quet preprente. Ole. Jan. Espero que os guste que hacemos nosotros. Un beso y mucho amor. Mucho salud para todos. Բոլորի մաղթում ես մեծեր, ուղարկում ես բացիկներ, հաջողություններ, այո։ Շնորհակալություն, որ դուք այսօր մեր տաղավարում եք։ Շնորհավորում ենք եւս մեկ անգամ պրեմիերայի կապակցությամբ եւ իհարկե կարծում եմ դեռ կունենանք նոր պրեմիերաներ, նոր երգեր, նոր ստեղծագործություններ, եթե չեմ սխալվում, նոր կազմ եք հավաքում բենդի համար, կարծում եմ, որ նոր համերգային ծրագրեր եւս սպասվում են։ Այո, եւ մենք մեր տարօրինակ, այո, տաղավարում կսպասենք նաև ձեզ ամբողջ կազմով, հա։ Այդ ժամանակ խնդրում եմ անպայման բերել գիթառը, ջութակը, այո, մոսիկ երաժշտական համար կունենանք եթերում, որը շատ սիրուն կնայվի եւ ձեզ ենք շնորհակալ հրավերի համար։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, մենք ձեզ շնորհավորում ենք, կեցեք, որ դուք իրար հետ եք ու երկուսը թել հրաշալի տաղանդավոր երաժիշտներ եք եւ երգչուհի եք։ Լավ օր եք մաղթում ձեզ։ Բայց դուք մի փոխեք հերուստա ալիքը, որովհետեւ մեր եթերը դեռ չի ավարտվել, չել ավարտվում։ Ինչպես եւ խոստացել ենք, մեր հաղորդումը այսօր բաղկացած է երկու հյուրից եւ սիրով ներկայացնենք մեր այսօրվա երկրորդ հյուրին։ Այո, մեր այսօրվա երկրորդ հյուրը ազգագրական երգիչ Դավիթ Հակոբյանն է, ով իր ձայնով, իր արտաքին տեսքով, իր տեսահոլովակներով միշտ փայլում է եվրոպական շատ ու շատ հայաշատ երկրներում։ Դավիթ ջան, բարի լույս, բարի գալուստ մեր տաղավար։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ, շնորհակալ եմ, որ հրավիրել եք ձեզ եւ ողջ անձնակազմին, շատ շնորհակալ եմ եւ շատ ուրախ եմ, որ նորից ներկայանալու եմ իմ հանդիսատեսին։ Շնորհակալություն նաեւ քեզ մեր հրավեր ընդունելու համար։ Ինչպես որ ես եմ հասկացել, այսօր մեր եթերը հարուստ է պրեմիերաներով, որովհետև մեր երկու հյուրերի մոտ էլ այսօր երգերի տեսահոլովակի պրեմիերա է եւ ձեզ մոտ նույնպես ունեք նոր երգ պրեմիերա, այսինքն երգ, որը որ պատրաստ է եղել ավելի վաղ ու ինչ-ինչ պատճառներով չի ունեցել պրեմիերա եւ այսօր շատ լավ առիթ է հենց մեր տաղավարից, մեր TV-ով անել պրեմիերա եւ շնորհավորել ձեզ։
Այո, ու ասեմ վերնագիրն է շատ մեզ հետաքրքրել, դրա համար Դավիթ ջան որոշեցինք, որ այս թուխ աղջիկա մասին դու պատմես, թուխ աղջիկը ով է, այո, եւ դե պարզ է, որ ազգագրական երկա երկը գրված է եղել շատ աղուց, հա, դու չէ, նոր է գրված, Մուրադ Մշեցին է հեղինակը, թուխ աղջիկը մեր հայ աղջկա կերպարն, հա, այսինքն գեղեցիկ մեր հայ թուխ աղջկա կերպարն է, հենց այդպես էլ ընտրել ենք, տեսահոլովակում շատ գեղեցիկ աղջիկ ենք նկարահանել, որ ինքը դերասանուհի չի, բայց շատ կերպարային է, որ նայենք, կտեսնեք, սկսեմ նրանից, որ նորից ասեմ, որ երգը գրել է Մուրադ Մշեցին, շատ լավ հեղինակ ստեղծագործող եւ լավ երգիչ նաեւ, և ու երբ որ արդեն գործիքավորումը արվեց, գործիքավորումը իդեպ արել է իմ լավ ընկերը Վահանը Հարությունյան, շատ շնորհակալ եմ իրեն, որոշեցինք, որ պետք է լինի տեսահոլովակ, և գաղափարը մամայինս էր, որ անպայման լինի տեսահոլովակ ու իր և օգնությամբ և օրհնությամբ, այսպես ասած, լծվեցին գործին, այո, ողջունենք Դավիթ ջան մայրիկիդ, որովհետև արվեստագետի նկարիչի կին է, ստեղծագործ ընտանիքում ապրած քեզ դաստիարակած Դավիթ ջան, դրա համար ամեն բառն էլ քո համար շատ կարևոր նշանակություն ունի։ Այդ դեպքում մայրս գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ վստահ եմ այս պահին դիտում է եւ ուրախ է եւ հպարտ է։ Ահա, այսպես նկարահանումները եղավ, տևեց 2 օր, նկարահանել ենք Սաղմոսավանքի կողք քե շատ գեղեցիկ գողտրի մի տուն գտանք, իդեպ լրիվ միամից ստացվեց, մանեին գալի թե որտեղ պետք է նկարենք, ու ոնց որ այսպես դուռը ծեծում ենք ու շատ լավ մարդիկ են, լրիվ անծանոթ, Էդվարդ Կարսյան, շատ լավ նկարիչ ու դիզայներ, իրենց տունը, իրենք ոնց որ այսպես պատահականության սկզբունքով էլի արվեստագետի տուն այցելում, տուն ենք, այո, այցելում ու գտնում, ու եղավ նաև Սելիմում նկարահանում եւ Դիլիջանում, շատ լավ, շատ սիրուն բան ենք ստացել, կարծում եմ շատ կհավանի մեր սիրելի հեռուստադիտողը։ Դավիթ ջան, տեսահոլովակի ռեժիսորը ով է? Տեսահոլովակի ռեժիսորն է Թեմուրը Հովանեսյան, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ իրեն եւ ողջ ազնագազմին 2 օր սենց քրնաջան աշխատելու համար, ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնեմ դերասան Արա Սարգսյանին, որ իր մեծ մասնակցությունը ունեցավ տեսահոլովակում, Պապիկի դերում, շատ դրական կերպարում, եւ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնեմ իմ երաժիշտ ընկերներին, Ավակին Մարկարյան, Հովային Հակոբյան, որ երգի մեջ նվագել են եւ տեսահոլովակում նկարահանվել են նաեւ, իդեպ տեսահոլովակում նկարահանվել են նաեւ Սասուն ազգագրական երգի պարի համույթը իրենց գեղեցիկ պարով, իրենց եւս շնորհակալություն եմ հայտնում, եւ հետ գնանք երիտասարդ տարիներին, ուսանողական հասկանանք, թե ինչպիսի ուսում ես ստացել եւ այն ճանապարհը, որը որ անցել ես եւ հասել ես այստեղ եւ այսօր դու մեզ մոտ ես մեր տաղավարում։ Այո, եւ ուզում եմ ավելացնեմ անպայման այն փաստը, ինչու հենց ազգագրական երգ։ Ասեմ, նախ սկսեմ նրանից, ինչու ազգագրական երգ, որովհետեւ ես արմատներով մենք մշեցիներ ենք, ու այդ երգը կարծես իմ արյան մեջ է, այսպես արյան միջով է փոխանցվել ինձ։ Իդեպ եղել եմ 2 անգամ Արևմտյան Հայաստանում, եղել եմ Մուշում, մեր հենց իմ պապական Կոպ գյուղում նաև, եղել եմ Սասունում, մինչև Մարաթուկ սարն ենք բարձրացել։ Շատ ողջունել եմ, Դավիթ, մի հատ ուզում եմ կիսվես տպավորություններով, ես էլ եմ եղել Արևմտյան Հայաստանում ու բոլորին ասում եմ, որ ես Արևմտյան Հայաստանում իրականում ինձ զգում էի մեր հայրենիքում, գույները նույնը, բնությունը նույնը, համամիտ ես իմ հետ։ Համամիտ եմ, ու աննկարագրելի ուղղակի տպավորություն է, չգիտեմ, համ հուզմունք կա, համ կարոտ կա, հիմա էլ որ խոսում եմ, փշաքավում եմ, որովհետև այդ ամեն հայ, եթե իր մեջ կրում է երգիրը, ինքը կպատկերացնի հիմա մենք ինչի մասին ենք խոսում, էլի, այսպես։ Իս երգել սկսել եմ դեռ շատ վաղուց, մանկուց եմ սկսել, ու երբ որ մայրս արդեն հասկացավ, որ երգում եմ,
որոշեց, որ ինձ պետք է շատ լուրջ զբաղվենք դրանով, եւ առաջի քայլերս արեցի Նորքի հայորդաց տանը, ուղիղ 10 տարի երկել եմ Հայկազունք ազգագրական երգի պարի համույթում որպես մենակատար, գեղարվեստական ղեկավարն է Գահանե Գրիգորյանը, ողջունում եմ իրեն, ու այսպես ասեմ, առաջին ուսուցիչը ազգային երգի, շատ բան եմ սովորել իրենից։ Այո, ու շատ կարևոր է առաջինը, որովհետև այո, մինչև առեսօր իմ մոտ կա այդ այն ինչ որ սովորել եմ իրենից, եւ այդ ընթացքում սովորեցի Հայկանուշ Դանելյանի անվան արվեստի դպրոցում, որից հետո սովորել եմ Երևանի Ռոմանոս Մելիքյանի անվան պետական քոլեջում, ժողովրդական երգի բաժնում, այնուհետև սովորել եմ Երևանի պետական մանկավարժական համալսարանի երաժշտական կրթության բաժնում, որը ավարտել եմ մագիստրատուրայով, ահա իդեպ պրոֆեսոր Հենրի Սիմոնյանի լսարանում եմ սովորել, ափսոս հիմա ինքը մահացել է, բայց շատ բան եմ սովորել իրենից։ Դավիթ ջան, ինչից է կախված, որ Երևանում ավելի քիչ են քո համերգները, Հայաստանում ավելի քիչ են համերգները, կան արտ երկրում, եվրոպական ավելի քաղաքներում ու երկրներում, ինչից է կախված։ Ասեմ, Սուրջ ջան, ուրեմն երբ որ սկսեմ նրանից, որ նաև մարաթուկ ազգագրական երգի պարի համույթում եմ 4 տարի եղել մենակատար, որից հետո արդեն որոշեցի, որ պետք է հանդես գամ որպես մենակատար, մեներքիչ, անհատական երգիչ, եւ այդ ժամանակ ունեցա իմ Անդրանիկ Տեսահոլովակը, Ախմիլա երգի հիման վրա, որը նկարահանվեց։ Բարի Ախմիլա երգի երգից մի փոքր հատված երգի մի հատ քո անուշ ձայնով թող մեր այն հերոսադիտողները, ովքեր քնած են, արթնանան։ Շատ լավ։ Մի փոքր կրկներքից, հա։ Կրկներքից, այո։ Ախ միլա, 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 ես կլացիմ դու միլա, երգինք լուսնակ մե հատա, այն էլ ամպերու տագա, ախ միլա, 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 ես կլացիմ դու միլա, երգինք լուսնակ մե հատա, այն էլ ամպերու տագա, երգինք լուսնակ մե հատա, այն էլ ամպերու տագա։ Ջան, ապրես, բրավո։ Դուր եկավ այն հատվածը, որ ասում է դու միլա, ես գլացեմ։ Հա, ինձ այդ հատվածը շատ դուր եկավ։ Դու միլա, ես գլացեմ քո փոխարեն։ Եվ ունեցանք առաջին Անդրանիկ Տեսահոլովակը, որից հետո արդեն սկսեց իմ անհատական գործունեությունը որպես մեներքիչ, մենակատար, եւ մոտ համարյա 7 տարի տարբեր համերգներ ունեցա աշխարհի տարբեր երկրներում, մեր հայ գաղթօջախների հրավերներով ունեցա Ֆրանսիայում բազմաթիվ անգամ, մոտ 14 անգամ եղել եմ Ֆրանսիայում, եղել եմ հայ համայնքի հրավերով, այո, հայ համայնքի, իդեպ ողջունում եմ իրեն, շատ եմ եղել Ֆրանսիայում, շատ հարազատ մարդիկ ունեմ, ողջունում եմ իրենց, եղել եմ Բելգիայում, Ավստրիայում, Գերմանիայում, Հունաստանում, երկու անգամ եղել եմ Դուբայում եւ Աբու Դաբիում, երկու անգամն էլ մեր սեպտեմբերի 21-ին անկախության տոնն ենք նշել, էլի հայ համայնքի հրավերքով եմ եղել, բազմաթիվ անգամ եղել եմ Ստամբուլում նաև, հենց մեր սասունցիների հրավերքով, որ պահպանել ենք այնտեղ, նույնիսկ հարսանիք ենք մասնակցել մեր սասունցու, ու ավանդական ձևով, ավանդական ամեն իր այդ շատ մեր զուտ հայկական ձևով հարսանիք ենք արել, Պարսկաստանում եմ եղել, ուզում եմ ավելացնեմ, Ռուսաստանում եմ եղել, մի շարք երկրներում, այսպես Դավիթ ջան, արի համաձայնվի, որ այն գաղթօջախները քո ասացի, որ Հայաստանից դուրս են, նրանց համար շատ ավելի հարազատ է եւ ցանկալի ազգագրական երգը, քան էստրադան, դրա համար էլ անընդհատ դուրս ես գնում, կարա կայքից պահանջարկը ավելի մեծ է, կարոտը իհարկե կա, բայց Սուրջ ջան, գիտես, հիմա շատ եմ նկատել, որ այստեղ էլ սկսել պահանջարկը, օրինակ մեր Թալինի շրջանում շատ սասունցիներ ունենք, մշեցիներ ունենք, ու ընդհանրապես մեր երիտասարդության մեջ շատ այդ հայրենասիրական երգը նկատում եմ, որ ավելի ընկալելի, ավելի շատ են սկսել սիրել, այսպես ասեմ, ու դրա համար շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ են ընդունում այդ, էլի արդեն առիթներին նկատում եմ, որ պարում են։ Լավ, Դավիթ ջան, երիտասարդ տղա ես, ով կարող է հերոստատիտողներից շատ շատերին, ովքեր փոքրիկ մանուկներ են ու ցանկանում են ազգագրական երգիչ դառնալ, ինչ խորհուրդ կտաս։ Իսկ ուցե դասավանդում եք։
սկսեմ նրանից, որ դասավանդել եմ, երբ որ բանակը վերջ արդեն հայոց բանակում ծառայեցի, վերջացրեցի, միանգամից մինչև քոլեջը ավարտելը մեկնեցի Սիրիայի Արաբական Հանրապետություն, որտեղ Դամասկոսի հայկական մեր վարժարանում, Սուրբ թարգմանչած վարժարանում մոտ 7 ամիս դասավանդեցի ազգային հայրենասիրական երգ։ Որտեղից է սկսում դասը, Դավիթ ջան։ Սկսում է մեր հերոս մարդկանց մասին խոսելուց, մեր հերոսների մասին պատմություններ պատմելուց, որ բարձրացնեք ազգագրական ոգին։ Այո, որից հետո արդեն ես գիտես շատ ուրախ եմ, որ հենց այնտեղ եմ դասավանդել, որտեղ շատ կային արդեն կիսաարաբախոս հայ երեխաներ, ովքեր արդեն համարյա արաբախոս էին, բայց այդ դասընթացից հետո այնպես էին երգում Գետաշենը, պատերազմ են գնում, որ մինչև հիմա ասած մարմնովը սարսուռ, ասում եմ շատ ուրախ եմ, որ էդ եմ կարողացել փոխանցեմ։ Իսկ ազգային երգը պետք է արյան մեջ լինի, բոլորիս արյան մեջ պետք է լինի։ Ես հաճախ բոլորիս արյան մեջ կա, ուղղակի մենք պետք է կարողանանք արտնացնել, հա։ Ահա, պետք է արտնացնենք ու շատ լավ խմբեր ունենք, որ պահում են, պահպանում են մեր ազգայինը, կարող են իրանց դիմել, այդ շատ մարաթոնն է, Սասունը շատ կան, շատ դիմեն, եւ եթե ուզում են մոտիկից ավելի առնչվեն ազգային երգին, շատ ուրախ կլինեմ, ինչքան շատ մարդ առնչվի, այդքան լավ։ Շատ լավ։ Իսկ նոր համերգային ծրագրեր Հայաստանում Հայաստանի սահմանների ներսում սպասվում են։ Այն մարզայինը նկատեցինք, որ Թալին, ասացիր, կա։ Հա, մարզային իհարկե կլինեն, արդեն նորից սկսում են բուրըն գործունեությունը, համերգային ծրագրեր կունենամ այստեղ, եւ իհարկե արտերկրում ծրագրում եմ մեծ համերգներ, Աստված առաջ, այսպես Լատինական Ամերիկայում, նոր գաղթօջախներում բազմաթիվ։ Դավիթ, մի խոսքով սպասենք Դավիթից համերգային ծրագրեր, հա, նոր երգեր, տեսահոլովակներ, եւ ինչու ոչ, գուցե կունենաք ձեր դպրոցը, որտեղ կվերսկսեք դասավանդումը։ Շատ լավ գաղափար, շատ լավ գաղափար։ Ինձ հետաքրքիր է, Դավիթ Հակոբյանը, հենց դու ինչ ունես ասելու մեր հեռուստադիտողին, որը երբեք ոչ մի տեղ չես ասել։ Բարդ բան ասել։ Կմնա այդպես, կարող է այդպես էլ մնա, դեռ մի ասա, որը կգա կասես, հա։ Շատ լավ, մի քիչ բարդ բան, ամենալավ բաներն եմ իհարկե ուզում, ամենալավ բաներն եմ ուզում ասեմ մեր հայ ժողովրդին, ուզում եմ, որ հայոց սահմանը լինի խաղաղ, էլ պատերազմ չլինի։ Իդեպ անցանք մենք այդ արհավիրքով, խոնարհումս բոլոր հերոսներին, այսպես խաղաղ երկնքի տակ ապրենք, շատանանք, ստեղծագործենք։ Այո, համացանցում ակտիվ ես, Դավիթ։ Բավականին։ Դավիթ Հակոբյան, թե օֆիցիալը։ Ահա Facebook, Instagram, Դավիթ Հակոբյան օֆիցիալ կա, եւ Դավիթ Հակոբյան ուղղակի։ Որ նշեցիք, բավականին ակտիվ եք, այնտեղ տեսանյութեր եք տեղադրում, երգում եք, կիսվում եք, շփվում եք հետևորդների հետ։ Այո։ Դիեւ տեսահոլովակներ եմ դնում, եւ երբ որ համերգներից ինչ որ կադրեր, նկարներ։ Մի խոսքով, եթե հետևենք քո սոցիալ-ջրին, ոչ մի համերգ բաց չենք թողնի։ Այսինքն իմանանք ինֆորմացված։ Հիմա շատ ավելի շատ, վստահ որ հիմա արդեն շատ ավելի շատ կտես։ Շատ ավելի շնորհակալություն։ Մեր հաղորդման մեջ ունենք մի հատված, որ ես կասեմ, ասույթ, դուք երկուսով դա կմեկնաբանեք, կարող եք նաև հումորային պատասխան տալ։ Դե ի՞նչ, Դավիթ, պատրաստ ես։ Այո։ Մենք պատրաստ ենք։ Գեղեցիկ ասույթ է իմոտ, փողը մի օվկիանոս է, որի մեջ խեղդվում են վախը, սերը, պատիվը։ Ինչ լավ բաներ եմ, չէ՞, որ ասում։ Իմաստուն բաներ եմ ասում։ Ինչ լավ բաներ չես ասում։ Ասում եմ, փողը մի օվկիանոս է, որի մեջ խեղդվում են վախը, սերը, պատիվը։ Դավիթ ջան, ոնց կմեկնաբանես, թե Աստված ապահով։ Շատ վտանգավոր բան է այդ փող Աստվածը, իրականում։ Այո, այդ կմեկնաբանեմ, որ ոչ մեկ թող չդառնա ուղղակի փողի գերին, եւ պահպանեն ուղղակի իրենց մարդ տեսակը, որովհետեւ ոչ մի փող, ոչ մի անգին քար չի կարա մարդու տեսակը, չի կարա փոխարինի մարդու լավ տեսակին, այսպես ասեմ։ Իմ գործընկերուհիս ինչ ասում։ Ինչպես է ասացվածքը։ Փողը մի օվկիանոս է, որի մեջ խեղդվում են վախը, սերը, պատիվը։ Խեղդվում են։ Այո։
Ասեմ որ։ Ուզում ես sense թողնենք։ Փողը այն օվկիանոսներից է, որը իր մեջ ունի շատ ձգողական վատ ուժ, ինչպես որ մարդիկ երբեմն լողանալուց ասում են, չէ՞, ջուրը ձգողականություն ունի, կարող է քեզ խորտակել, կարող է քեզ տանել անդունդը, նույն այդ ձգողական վատ ուժը ունի փողը, որի շնորհիվ դու կորցնում ես նույնիսկ այն վախերը, որոնք որ պետք են եւ օգտակար են քո կյանքում, եւ այդ վախերի շնորհիվ դու կարողանում ես մի քանի քայլ ավել անել կամ ավելի ճիշտ ճանապարհով գնալ։ Իսկ պատվի մասին կարծում եմ չարժե խոսել, որովհետև բոլորս է գիտենք, թե ինչպես կարող ես մեկ ակնթարթում կորցնել այն պատիվը, որը որ ձեռք ես բերել հազարավոր ակնթարթների հաշվին։ Որ արժույթի օվկիանոսում գլող էր, լիա, դրամ, դոլար, եվրո, ռուբլի, սիրո, սիրո օվկիանոսում, միայն, լողում ենք սիրո օվկիանոսում, ես փողը, ես այստեղից ջնջում եմ, մենք հասկացանք ամենակարևորը, Դավիթը ասեց, մարդը պետք է իր արժանապատվությունը, մարդ տեսակը չփոխի, Լիանը ասեց, որ եկեք չանրադառնանք այս ասույթին։ Լիան առաջարկում էր հետևյալը. Սիրո օվկիանոսում կարող ես հաղթահարել վախը, կարող ես ծաղկեցնել սերը եւ ձեռք բերել պատիվը։ Մենք ունենք նոր ասացված, կարող եք ողի մասին չփոսեցինք։ Կարող եք իմ առաջարկած ասացվածքի մեկնաբանությունները, հա, դնել մեր YouTube-յան ալիքի, մեր այսօրվա եթերի մեկնաբանությունների բաժնում, հատվածում։ Ինչ շատ դուր եկավ։ Դավիթ ջան, եթե կան շնորհակալական խոսքեր, իդեպ այդ YouTube-յան մեր ալիքը շատ կարևոր է հենց քեզ համար, որովհետև եթե 21 TV-ին դիտում են Հայաստանում, ապա մեր YouTube-յան պաշտոնական կայքից կարող են դիտել եւ Միացյալ Նահանգներում, ողջունները մայրիկի տեղ կասնի, եւ մնացած այլ երկրներում, որտեղից հայերը հետաքրքրված են քո արվեստով, քո երկարվեստով։ Ես եւս մեկ անգամ շնորհավորում եմ տեսահոլովակի պրեմիերայի կապակցությամբ եւ քեզ սպասում ենք այս տարի 2022-ին մեր տաղավարում եւս մի քանի պրեմիերայի բազում տեսահոլովակներով, համաձայն ես, Լիա։ Միանշանակ եւ սպասում եմ եւ համերգային ծրագրի եւ նոր տեսահոլովակների։ Դավիթ ջան, ինչ ունես ավելացնել։ Ուզում եմ նորից շնորհակալություն հայտնեմ ձեզ, իմ լավ ընկերներ եւ ձեր ամբողջ անձնակազմին, եւ շնորհակալություն իմ հանդիսատեսին, որ կան, եւ վստահ եմ, որ շուտով նորից կհանդիպենք նորանոր երկերով, նոր տեսահոլովակներով։ Մենք արդեն սպասում ենք, իսկ դա նշանակում է, որ հանդիպումը անխուսափելի է լինելու։ Շնորհակալություն ձեզ, որ դուք մեր տաղավարում եք։ Շնորհակալություն ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, որ ամբողջ եթերի ընթացքում դուք մեզ հետ էիք։ Շնորհակալություն մեր գլխավոր հովանավոր Արլեամ Գետլովին, որը իր տեսակի մեջ Եզակի գյուղատնտեսական հոլդինգի Հայաստանում ունի ժամանակակից տեխնոլոգիաներով հարուստ ինտենսիվ մրգային այգիներ, որտեղից կարող եք ձեռք բերել այն ամենը, ինչ դրված է մեր սեղանին, եւ շատ ավելին, այնպես որ այս պահին մտնում ենք Arliam Getlov եւ տեսնում ենք, թե ինչ բազմազան տեսականի կամ մրգերի, ջրերի եւ բնական հյութերի։ Շնորհակալություն մեր հաղորդման գործընկերոջը Վլադիմիր Ավաքյանի անվան բժշկական կենտրոնին, ասեմ, որ կենտրոնում արդեն գործում է ժամանակակից համակարգչային տոմոգրաֆը, որը ապահովում է ախտորոշման բարձր ճշգրտություն, հետազոտման գերարագություն, ճառագայթման նվազագույն չափաբաժիններով։ Պատասխանները տրվում են նույն օրը եւ այդ ամենը իրականացվում է առանց հերթի։ Սիրելի հեռուստադիտողներ, ես այս պահին մտածում եի, ինչքան լավ կլիներ, որ հեռուստադիտողի փոխարեն լիներ հանդիսատես։ Ես այնքան ենք ասել հասցեն եւ հեռախոս համարը, ես խոսափողը կպահեի հանդիսատեսի մոտ։ Եվ նրանք կկրկնեին, որ այդ Վլադիմիր Ավաքյանը նվում է Մոսկովյան 15-ասեյում, հեռախոսը համարն է 010-52-96-41։ Ես զգացի այդ հաճույքը, այդ էֆեկտը։ Ես փորձում եի փոխանցել, որ քո ցանկությունը բավարարվեր։ Սիրելի հեռուստադիտողներ, ամենակարևորի մասին չմոռանաք, դա ժպիտն է, դա հանգստությունն է, հարմարավետությունն է, ներդաշնակությունն է եւ փոխադարձ հարգանքը։ Եվ շարունակեմ այդ կարևորների շղթան, չմոռանաք, որ ամեն օր ժամը 11-ից միանալ 21 TV-ին, միանալ մեր առավոտյան ծրագրին եւ ինչու ոչ նաեւ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին եւ հետեւել մեր եթերներին, թողնելով մեկնաբանություններ դրական եւ իհարկե Սուրենի սիրած բառ լայքեր։ Այո, շատ եմ ուզում լայքեր գան, այդ լայքերը թող գան, հետո մենք հետ ձեզ կուղարկենք ձեր լայքերը։ Այո, շնորհակալ ենք ձեզ, որ մեզ հետ եք, որ վստահում եք մեզ, վստահում եք լավագույններին։ Ահա։ Հաջողություն։ Մինչ վաղը։
Վլադիմիր Ավաքյան բժշկական կենտրոնում արդեն գործում է ժամանակակից համակարգչային տոմոգրաֆը, որն ապահովում է ախտորոշման բարձր ճշգրտություն, հետազոտման գերարագություն, ճառագայթման նվազագույն չափաբաժիններով։ Հետազոտման պատասխանը տրվում է նույն օրը։ Հետազոտությունը կատարվում է առանց հերթի։ Վլադիմիր Ավաքյան բժշկական կենտրոն։